Նախ բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Այս դժվար պահերին ձեր համար քնությունների մեջ եք, բայց ժամանակ գտաք, շատ շնորհակալ եմ։ Ներկայանամ, ուրեմն ես, իմ անունը Զինե Մամոյան է, ես գրող եմ, մի գիրք եմ հրատարակել, որի մասին կիմանաք, եթե կցանկանաք, որի անունը Հեկեդուկ է։ Ասեմ, որ սիրեցին Հայաստանում, չնայած որ երկար տարիներ չեմ ապրում այլևս Հայաստանում, բայց երկու տարի է որոշել եմ գամ և հաստատվեմ։ Ապրում եմ 30 տարի է արդեն, կլինի 30 տարի ապրում եմ Ֆրանսիայում, ավարտել եմ այնտեղ համալսարանը, և որը նաև ինձ տվեց հնարավորություն ֆրանկոֆոնիայի շրջանակներում աշխատել Իրաքում։ Հիմա ես աշխատում եմ Իրաքում։ Աշխարհի արևելքի ամենահետաքրքիր տարածաշրջանն է։ Ինձ համար էքսպերիմենտալ, ես աշխատում քրդական հատվածում։ Դասավանդում եմ այնտեղ, աշխատում եմ կուլտուրայի, թատրոնի, կինոյի միջոցով նաև տարածել սերը դեպի Ֆրանսիան։ Եվ ոչ միայն, քանի որ նա նաև քաղաքական բնույթ է կրում, խոսում եմ տարբեր գրողներից, մտածողներից, փիլիսոփաներից, հիմնականում կենտրոնացել եմ 18-րդ դարի վրա, որովհետև այսօրվա Ֆրանսիան շատ կապված է 18-րդ դարի հետ, ինչու, նախոսեմ այդ Ֆրանսիայում տեղի ունեցած, մինչև հեղափոխություն տեղի ունեցած մտածողության, որը շատ կարևոր է, կարող եմ ասել, մինչև հիմա մենք հավատարիմ ենք այդ մտածողությանը։ Ուրեմն Լուի 14-ը, ինչպես հայտնի է իր ազական անունով արևի թագավորը, շատ մեծ ներդրում ունի Ֆրանսիայի զարգացման, ուրեմն ինքը ծնվել է, ես նշել եմ, 1638-ին, որպեսզի չշփոթվեմ, նաև նայում եմ, 5 տարեկանում օծվել է թագավոր, իր մաման եղել է պրոտեկտորատ իրեն, և ամենաերկար ոչ միայն Ֆրանսիայում, այլ ամբողջ Եվրոպայում հայտնի է ամենաերկար թագավորած թագավորը։ Երբ որ փոքր էր, մաման մեզ դեր է խաղացել, Անդոտխիշը, ինքը շատ հետաքրքիր կյանք ա վարել, սիրել է իր երկիրը, սիրել է գրանդիոզ ինչ-որ բաներ, իր ժամանակ շատ են կառուցել, բայց դա հենց այնպես չի անցել, որովհետև ամբողջ շեշտը դրված էր աշխատող մասան, կազմում էր գյուղական բուրժուազիան և հենց գյուղացին։ Ուրեմն այդ շատ դաժան ժամանակներ են եղել և շատ անարդարություններ են տեղի ունեցել։ Եկեղեցու դերն ա մեծ եղել։ Ամենահայտնի դեմքը այդ ժամանակահատվածում, որը ոնց որ սերմը գցեց նոր մտածողության, դա Մոնտեսկյուն ա։ Ինքը շատ հետաքրքիր ձևով ուսումնասիրեց ամբողջ աշխարը, ամբողջ աշխարի փիլիսոփաներին և այն և այնը, ասեց, որ պետք է համակարգել, որպիսի չգնա, ուրեմն ինքը ինչ է ասում, շատ հետաքրքիր ալտերնատիվ ա տալի, որը նորություն էր, ինքը ասում ա, նախ ինչ է իշխանությունը, որպիսի ինքը չգնա դեպի, չլինի, ոնց ասեմ, ֆրանսեն եմ գիշ մտացում, բայց որպիսի տիրանին չլինի, ինքը ասում է, ինչ է իշխանությունը, միջև հիմա ճանաչված սիստեմներն են, այդ հանրապետությունը, թագավորությունը, դեսպոտիզմը, բայց որպիսի սաղ չգնա
դեպի տիրանին պետք է համակարգել վրնատիրության, պետք, այո, ես պետք է համակարգել որոշում կայացնողների, այդ որոշումները կատարողների ու ամենակարևորը, ովքեր որ որոշում են, ովքեր որ որոշումը կայացնում են և ովքեր դատում են, այսինքն, որպեսի չգնա Տիրանի։ Մոտեսկյուն շատ կարևոր է, իրա մասին այդքան չեն խոսում, խոսում են իհարկե, բայց աշխարհում ինքը այդքան շատ հայտնի չի, ինչպես Դիդրոնը, իր 10 հատորանոց էնցիկլոպեդիայով, այդ հանրագիտարանով, որը վառեցին, հետո նորից ինքը վերականգնեց, որովհետև այսպես ձևերով գտավ Մադամ Պոմպիդուրին, որը թագավորի ընտրյալներից էր և այն և այլն, մի խոսքով, շատ են խոսում Դիդրոյի մասին, Վոլտերի մասին, Ռուսոյի մասին այդ ժամանակահատվածում, որտեվ իրանք այդ հանրագիտանի շուրջ իրանց մտածողությունը միացել է։ Բայց ինձ համար, իմ ուսումնասիրության արդյունքում ես տեսա, որ Մոնտեսկյուն դրել է այդ մտածողության սերմը, որից հետո աճել է։ Շատ հետաքրքիր դիտարկում է նաև հենց այդ ընթացքում, որ այդ մտածողությունը ձևավորվում էր Ֆրանսիայում, ինքը նախ հետ էր Անգլիայից, որ վերցնենք և Հոլանդիայից, Հոլանդիայի նման փոքրիկ երկիրը, Անգլիան հլը հասկացանք, Հոլանդիայի նման փոքրիկ երկիրը այդ ժամանակահատվածում անհատական մտածողություն էր ձևավորում, անհատը, անհատի մասին էր խոսվում, իսկ Ֆրանսիայում ամենից հեռու էին։ Հետո որ սկսեցին իսկապես այդ ամբողջ Եվրոպայում այդ աշխուժությունը մտավ, այդ ժամանակահատվածում, որ Մոնտեսկյուն էր, Դիդրոն էր, Վոլտերն էր, Ռուսոն էր, Կանտը իր մորալի վրա էր աշխատում, մարդիկ ուզում էին, այդ ամբողջ Եվրոպայում ակնհայտ երևում էր, իրենց մտածողները ուզում են փոխեն, ուզում են աշխարհ ուրիշ ձևով նայեն, ուրիշ ձևով կառուցեն, Դիդրոն ասեց, որ հավասար են, էդի տված չի վերևից, որ մեկը միսի վրա պետք է բռնանա։ Ինչ եմ ես այս նախաբանով սկսում, որովհետև այն ժամանակներում, այդ 18-րդ դարում, եթե մտածողությունը չլիներ, հեղափոխությունը չէր լինի 1789 թվականին, հաստատ չէր լինի, որտեվ այդ սա ամեն ինչը ծնեց վերես դեպի հեղափոխության։ Բայց այդ ակրքին ինչ էր, որ այն ժամանակ, երբ որ սկսեցին ուսումնասիրել ամբողջ աշխարհի պատմությունը, փիլիսոփայությունը, տեսան, որ հին հունները, որ հույները արդեն հասկացել էին, տեսան, որ ժողովուրդը, մի ժամանակ ժողովուրդը ինքն է որոշել, բայց ինչպես եղավ, որ ոնց եղավ, որ մենք այդ չենք կարողանել։ Շատ կարևոր էր այդ հին հունական փիլիսոփայությունը ուսումնասիրել, որը տվեց այս մտածողությունը նաև, Դիդրոյին համարում են Ֆրանսիայի Սոկրատը։ Այդ 10 հատորի մեջ ինքը մանրակրկիտ այդ հանրագիտարանի մեջ։ Ես շատ կուզեի օրինակ, որ Հայաստան տենց մեկը ծնվանը, ինչ մենք ունենք անելու, ինչ կա մեր ձեռի տակ, մենք դա զարգացնենք։ Այստեղ արդեն գալ սա Վոլտերի խոսքը, «Il faut cultiver son jardin», Կանդիդի մեջ, ինքը այդ նախադասին շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, «Il faut cultiver son jardin», այսինքն մենք մեծ իդեաներին տրվելով նաև հետ ենք վերադառնում, տեսնում ենք մենք ինչ ունենք, Պանգլոսն է, չէ՞, այդ ասում, «Il faut cultiver son jardin», դու քո այգին ցանի, այգին մշակի։ Ուրեմն հանրագիտարանում ասում է նաև, ոնց աշխատող մարդու իրավունքները, նույնիսկ Վարսավիրը ոնց պետք է մազը կտրի, այսինքն այնքան մանրամասն է ինքը ասում է, թե ինչպիսի սիստեմ ձևավորել, այդ ժողովրդավարություն որպիսի հաստատվի, դա կապ կախված է նաև ինչպես մարդը
աշխատի եւ զգա իրան հասարակության մեջ։ Շատ կարեւոր գաղափար է։ Ես ես ասում եմ ինչի, որ տես իրանք ինչքան հետ էին հին Հունաստանից, չէ, բերելով օրինակները հին հունական եւ այն եւ այլն, այդ մտածողությունը ձևավորվեց այս գրողների փիլիսոփաների շրջանակում, որը տվեց այս արդյունքը, եւ այսօրվա օրով մենք ունենք Եվրոպա, որը համենայն դեպս կարող ենք ասել, չգիտեմ, չակերտների մեջ ասեմ, թե իսկապես չակերտներից բաց ասեմ, մի սիստեմա դեմոկրատական, որ աշխատում է եւ օգնում է շատ երկրներին էլ զարգանալու։ Հենց հիմա ես Քրդստանում եմ դրա պատճառով, որտև մարդիկ այնտեղ են ուզում մոդելը, չգիտեմ համաձայն եք թե ոչ, բայց մոդելը աշխարհի համար Եվրոպայի համակարգը, ինքը համագործակցում է, ինքը չի ճիշտ է, մատոր երկրներ կան, ոնց որ Ֆրանսիան, ոնց որ Գերմանիան, բայց ընդհանուր համակարգը ինքը համագործակցում է մնացած երկրների հետ, այսինքն ինֆերիորիտե չի նայում, ինֆերիորիտե ցածր չի նայում մյուս երկրներին։ Ես էսի զուր չեմ ասում, որովհետև ինչու հենց այդ ժամանակահատվածում, որ ես հիմա որպես նախաբան ասեցի, հենց հիմա, որտեղ ես եմ աշխատում քրդական հատվածում, նույն բանը տեղի չի ունեցել կամ ինչի չի ունեցել, և ինչի են մինչև հիմա պատերազմում այդ երկրները կամ պատերազմել։ Ինչպես գիտեք, եթե Իրաքի պատմության մի փոքր ծանոթ եք, հեռուստացույցեք նայել, թերթեր եք կարդացել կամ ինտերնետով, այս վերջերս էր Դաեշի հետ պատերազմը։ Այդ պատերազմը ամբողջ աշխարհի պատերազմն էր ռադիկալ իսլամի դեմ, և քրդերը պայքարում էին։ Բայց դրանից առաջ Իրան-Իրաք պատերազմն էր, որը հեռու չէր։ 1980-ին սկսեց, Իրան-Իրաք պատերազմը 1988 թվին ավարտվեց, որ 8 տարի պատերազմել են իրար հետ, բայց ով էր մեջտեղը տուժվում, այդ Քրդստանի այդ փոքր հատվածը։ Այստեղ կարևոր շեշտը ես որ ուզում եմ դնեմ, տեսեք, քրդական հատվածը, որը ավտոնոմ հատված է, բայց պատկանում է Իրաքին, կոալիցիոն երկրներ են, իրանք հանկարծ որոշեցին այլևս պատերազմել։ Այդ մենք ասում ենք, իրանք երևի այդպես չէին ատում պարսիկներին կամ արաբներին կամ թուրքերին, ոնց որ մենք ենք ատում ադրբեջանցիներին, չէ, այդպես չի։ Այդպես չի, քանի որ մերը չի, մենք այդ չեք կարող զգալ, բայց ես այնտեղ ապրելով ես զգում եմ, թե ինչքան ատելություն է եղել։ Եվ հիմա ոնց եղավ, որ հիմա իրանք համագործակցում են, սահմանները բաց են և թուրքերի առաջ, և պարսիկների առաջ, և արաբների առաջ։ Այսինքն ինչպես գնալ դեպի խաղաղության, բայց դա հենց այնպես չի լինում, մտածողությունը ձևավորում ժողովրդի մեջ։ Ես ընդեղ ապրելով, ասենք, ես կարթում եմ այդ ինտելեկտուալ պահը գիտեմ, խաղաղության գնալու, ընդեղ գրողների և փիլիսոփաների հոդվածներն եմ ուսումնասիրում, որը շատ կարևոր դեր է խաղացել ժողովրդի մտածողության մեջ, բայց դա ուրիշ բան է, ամենակարևոր սարկերակը այդ միասին համագործակցել։ Եվ ինչն է խաղում դեր, ֆինանսական համագործակցություն, առևտուր, իսկ որտեղ որ փողն է մտնում, մարդկանց կյանքը լավանում է, և իրանք էլ չեն ուզում պատերազմել։ Ես շատ կուզեի այս մոդել նաև աշխատել Հայաստանում, որովհետև մենք շատ երկար չեն կարող տենց շատ հետամնաց գաղափարը պատերազմել այսօր, շատ-շատ հետամնաց գաղափարը։ Պատերազմը հետի կախված է, ասենք, եթե հակապրոպագանդան լիներ, ես ասենք սրա մասին էլ եմ խոսել, եթե հակապրոպագանդան լիներ, երևի մենք չգնայինք դրան, բայց դե չի եղել։ Մենք երևի թե շատ քիչ տոկոս է կազմում մեր ժողովրդի մեջ, կարող ես սխալ եմ, չգիտեմ, որ ինքը էլի ուզում է պատերազմի։ Համենայն դեպս դուք ջահելն եք, դա հաստատ չեք ուզի։ Այնպես չի։ Հա, ուրեմն ինչպես նայենք հիմա տարածաշրջանին, ինչպես գործենք։
Որպեսի այս մտածողությունը փոխվի եւ Քրդստանում համենայն դեպս դա որպես շարժից ուժը եղել եւ զարգերակա եղել, եղել են այսպիսի մարդիկ, օրինակ Թեմուրը, որը շատ ճանաչված է, կուզեի, որ ձեզ մոտ նշեք, մի հատ իր կյանքը ուսումնասիրեք, ինքը կա ինտերնետում, կարող եք իր մասին շատ լիքը բաներ կարդալ, ինքը այն շրջանից է, որը Սադդամի, կարելի ասել դիկտատուրայի ժամանակ ամենատանջված, ամենաչարչարված, այդ իր գյուղը կոչվում էր, հիմա ես կասեմ մի տեղ, Կուլադժո, այդ քաղաքից է, ուրեմն Իրան, Իրաքի, այդ մեջտեղը եւ ամենատարապած ժողովուրդն է, բայց ամենահայտնի դեպքը, որ կատարվել է, այդ 1988 թվականի մարտի 16-ի Հալաբջան, Հալաբջան քաղաքը շատ սիրուն քաղաքը, շատ լավ մարդիկ են։ Երևի աշխարհի ամենաբարի մարդկանց ես այնտեղ եմ տեսել։ Այդ քաղաքի վրա քիմիական զենք օգտագործեցին։ Քիմիական զենք, հասկանում եք, 5000 բնակչություն, խաղաղ, միանգամից վերացավ։ Փոքրից մեծ։ Ես կուզեմ հիմա այդ նկարները ցույց տամ Հալաբջայի։ Ինչի՞ եմ ես ամեն ինչ ասում, որ այնքան ախոսվել այդ պատերազմի արհավ վիրքի մասին, որ դրանից հետո քրդերը ուզեցին գնան խաղության պատկերները, կուզենայի ցույց տայի ձեզ պատկերները, այս Հալաբջանը, ինք շատ սիրուն, շատ հետաքրքիր քաղաքա, շատ սիրուն եւ շատ հետաքրքիր, սարերի մեջ ընկած, Հալաբջայից հետո Հաուրաման շրջանն է, իրանք իրանց տրադիցիայով են ապրում, մինչեւ հիմա իրանց տարածներն են հագնում, շատ մի անգամ խորդ, եթե հանկարծ ընկնեք այդ շրջան, այդ էներգիան մարդկային, որ իրանցից եք ստանում, այդքան տառապած եւ տանջված լինելով, այդ ֆենոմենալ բան է, այս այդ պատկերներն են քիմիական զենք օգտագործելուց հետո, ես արդեն այդ ես ինքս էլ եմ նկարել, այդպես կարող եք գցել, ես այստեղ գալուց առաջ գնացի եւ սաղ նկարեցի, հիմա իրանք բան են սարքել, մյուզեի են սարքել, էլի այդ հուշարձան են, հուշարձան եւ թանգարան տակը, այս այդ պատկերներն են, ութը տարվա քրդական գենոցիդը կոչվում է անֆալ, ճանաչված է անֆալ տերմինով, իսկ Թեմուրի դեպքը ինք ունեցել է մամա, պապա, քուրիկներ, եղբայրներ, միակ փրկվողը այդ շրջանում ինքն է եղել, ու ինքը որոշեց դրա մասին թերապիա է սա իրան, դրա մասին ամբողջ իր կյանքի ընթացքում խոսի, ինք շատ ճանաչված կերպարա, հանդիպել է աշխարհի, ես ես ինչ եմ ասում, եթե մենք այս ձևով աշխատենք պատերազմի վրա, իսկապես մի հատ մտածողություն, ֆունդամենտալ մտածողություն կձևավորի, այլևս չպատերազմելու, արդյունքը հիմա հիմիկվա Քրդստանը ինքը չի ուզում պատերազմի, ասենք իր ծնողների նկարներն են, հետո այստեղ տալիս է, ինքը իր մասին է խոսում, գիրքա տպագրում, հետո հետ է վերադառնում, այստեղ ցույց է տալի մամնի վրայի այդ հետքերը պատերազմի, Սադդամ Հուսեյնի բանի ժամանակ դատավարության, դուք երևի փոքր եք, չեք հիշի, բայց դուք լավ կհիշեք, իր վկայությունը շատ մեծ դեր կատարեց, շատ մեծ դեր կատարեց, այս հիմա այս Սադդամը նստած է, ինքը խոսում է դրա դեմ,
Մի խոսքով, ամենա հայտնի, իհարկե շատ շատերը կան, ամբողջ մի ազգ տառապել է այդ գենոցիդի ժամանակ, ամենա հայտնի դեմքը ինքն է Թեմուրը։ Ուրեմն, այդ 88-ը թվին, երբ որ պատերազմը վերջացավ, Իրաքյան Քրդստանը, նայեք մենք, ես միշտ համեմատություն եմ անում, Իրաքի, Քրդստանի և Հայաստանի, քանի որ ես ինքս էլ ազգությամբ եզդի եմ և խոսում եմ, չեմ ասի ազգությամբ, այ եզդի ծնվել եմ, ուրեմն խոսում եմ իրենց լեզում կրմանջին, հիմա այս օրանի եմ անցել, իմ համար շատ հետաքրքիր է, որ ես լրիվ անկապ, ինչ-որ ֆրանկոֆոնիա եմ, իմ հետ, բո, այնտեղ ձևավորվել եմ որպես կին, որպես մարդ, և ֆրանկոֆոնիան եմ տարածում մի հատվածում, Քրդստանի մի հատվածում, որ միշտ ինձ համար եղել է, գնամ ապրեմ այնտեղ, աշխատեմ, երազանքս կատարվեց, աշխատում եմ այնտեղ և ապրում եմ, բայց քանի որ մի քիչ նման ենք իրար, գենոցիդ տեսած, պատերազմած, և այդ պատերազմները հեռու չեն, անընդհատ համեմատություն եմ մտցնում Հայաստանի հետ, համեմատում եմ։ Մենք բախտ ունենք, ես այսօր Արտուրին էլ էի ասում, մենք բախտ ունենք, որ կարող ենք ասել, մենք երկիր ունենք, ինչու, իրա ինֆրաստրուկտուրայով, հասկանում եք այդ հատվածում ոչ մի բան չկա, ինքը յոլայի վրա է եղել, որ իշխանություն է եղել, ֆյոդալական կարգեր են եղել, մինչև ես վերջերս էլ, ինչ-որ գումար են տվել և իրենց թողել են հանգիստ ապրեն, և պետական մտածողություն ձևավորված որպես պետություն չկա, բայց փորձում են քիչ-քիչ դեպի դրան գնալ։ Մեր առավելությունը մենք պետություն ենք, մենք ինֆրաստրուկտուրա ունենք, մենք կանալիզացիա ունենք, մենք ջուր ունենք, մենք մեր լույսը չեն կտրում, գազի տրուբա ունենք, գազի խողովակ ունենք, այնտեղ չկա տենց բան, մարդիկ գազ են արտադրում, խողովակ չունեն։ Հասկանում եք, ինչքան առավելություններ ունենք մենք իրանց, այս կենցաղային, միայն կենցաղային խնդիր չի, սա որպես երկիր արդեն դու կարող ես իրան հարգանքի արժանին այս, թե հիմա դա ոնց որ կարող սովետի սիստեմի երիտաժը, օքեյ, բայց մենք հիմա դրա բանն ենք, կարող, մենք ունենք այդ, բայց ինչի ամենակարևոր բանը չունենք, այդի այդ մտածողությունը, ինչի չունենք այդ, թե կուզ առաջադեմ լինելով, ինչ ճանաչված ենք, չէ, աշխարհում առաջադեմ երկրներ ենք, ինչի հետադիմական լինելով քրդերը կարողացան խաղաղություն ստեղծել, ճանապարհները բացել բոլոր թշնամիների առաջ, իսկ մենք չենք կարողանում այդ անել։ Այդ համեմատական պահով, որ ես նայում եմ, ես մտածում եմ, որ երբ որ մենք առաջի Արցախյան պատերազմի ժամանակ, մեր մոտ չձևավորվեց այդ մտածողությունը, մենք չհակառակվեցինք պատերազմի, ոնց որ պարտվողի դերում չէինք երևի, ինչի քրդերի մոտ, որտև հա իրանք միշտ պարտվողի դերում էին, իրանք էլ չէին ուզում լինեին պարտվողի դերում, որն էլ տարավ դեպի խաղաղության, բացելով սահմանները, իրանք այսօր կոնկրետ երևում է իրանց կյանքի վրա փոփոխություն, թուրքերի հետ առևտուր են անում, պարսիկների հետ առևտուր են անում, արաբների հետ առևտուր են անում, և որպիսի ապահով լինի, ամեն քաղաք մտնելուց ես բանով եմ անցնում, այդ ստուգում են, ստուգում են ենտեղ, մա մեկ-մեկ ասում են, հա, ենտեղ հեսա ամերիկացիները դուրս կգան, դա է շնորից կմտնի, իմ կարծիքով ոչ, որտև այս քանի, ճիշտ է, ինչքան էլ կոռուպցիոն համակարգա, բայց նաև փողը դրել են նաև այդ ապահովության, այդ բանակի և այն և այլն,
իրենք իրենց ոնց ասեմ, սահմանները պաշտպանելով կարողանում են հանգիստ մարդ ընդունել իրենց մոտ, որտեղ վերահսկում են, այսպես ասեմ։ Իրենց տարածքը իրենք շատ ուժեղ վերահսկում են։ Այդ շատ հետաքրքիր դիտարկում է։ Ես ապրում եւ աշխատում եմ Սուլեյմանի շրջանում, երբեմն ինձ նախանձում են, որ ես այդ հատվածում եմ, որտեղ ինքը շատ հետաքրքիր քաղաք է, այնտեղ շատ արտիստիկ են, ազատ մտածողություն է, որ գնում եմ Հաուլեր, Էրբիլ, ես ասում եմ 3 սահման, Քրդստանի մեջ իրենք սահմաններ են էլի դրել, որտեղ այս հատվածը Թալաբանի հատվածն է, այն մյուս հատվածը Բարզանի, հա։ Ուրեմն 88-ը թվին, երբ որ վերջանում է պատերազմը, թվա թե այդպես էլ վերջացավ, չէ, հետո եղբայրական պատերազմ է սկսում։ Ես հիմա կոնկրետ չեմ իզում, թե ինչքան զոհ է տալի, բայց դա 5000-ից անցնում է հաստատ։ Այդ ժամանակ չունեցա ուսումնասիրեմ, Բարզանի և Տալաբանի հատվածն են իրար սպանում։ Դե հասկանում ես, ինչքան պատերազմած է, դրան վերջ չունի։ Դե վերջին, ինչպես ասեցի, արդեն այդ Դաեշի բանը, այդ իգիլի դեմ պատերազմն էր։ Այս ամինչ ուսումնասիրելով, այնտեղ աշխատելով, իրենց էներգիան ստանալով, ես կարամ ասեմ, որ երևի արևելքի ամենատոլերանտ հատվածն է, այսքան տանջված լինելով։ Ուրեմն այդ փոքր Քրդստանը ընդունում է 500,000 փախստական։ Այդ 500,000-ը, 500,000-ից հիմա չեմ կարող տոկոսային հարաբերության ասել, իրանց դեմ պատերազմող կանայք եւ երեխաներ, ոնց ասեմ, այդ տղամարդկանց կանայք եւ երեխաներն են։ Այդ տոլերանսը ուր է հասնում։ Ինչի՞ մենք չունենք այդ տոլերանսը։ Ինչի՞ մենք չունենք այդ տոլերանսը։ Հա, ներողություն, հանդուրժողականությունը։ Ինչի՞ մենք չբարեկամանանք մի ազգի հետ, ուրեմն միշտ կապում են քրդերին գենոցիդի հետ, ես ձեզ կարող եմ վստահորեն ասել, որ այդ հատվածը կապ չունի գենոցիդի հետ։ Քրդստանը բաժանված է 4 մասի՝ Թուրքիայում ապրող քրդեր, Իրաքում ապրող քրդեր, Իրանում ապրող քրդեր, Սիրիայում ապրող քրդեր։ Այս հատվածը բոլորովին կապ չունի գենոցիդի հետ։ Բոլորովին, եթե լավ, եթե վերցնեն գենոցիդն պատճառը, ոչ միայն մենք սենց բանով ապրում ենք իրանց հանդեպ, բայց այդ հատվածը ինքը լրիվ ուրիշ աշխարհ է։ Իրենց պատերազմող ժողովրդի, ասում եմ, ազատ մտնում հելում են։ Ասում եմ, ես անֆալի մասին իզուր չխոսեցի, որ դուք իմանաք, այդ գենոցիդը 1915 թվին, չէ, ճիշտ է, մասշտաբով չեմ կարող, բայց եթե վերցնես այսպես, սենց դարերով, որ կոտորվել են, եւ հիմա կոնկրետ 1988 թվի գենոցիդը, որ քիմիական զենք են, ես հա, իրանց դեմ պատերազմած եւ գենոցիդ արած ժողովրդների հանդեպ էլ իրենք տոլերանս են։ Այո։ Դատարանում թշնամանքը ճիշտ է, կամ միանգամից չի դիտ, ասես որ անես ու թշնամանքը դատարի դես բաժի։ Դրա համար պետք է աշխատել, դրա համար մարդկանց մտածելակերպը պետք է փոխվի։ Դա շատ կա, ես այսօր ինչ եմ հրավիրել զինին, շատ մեծ փորձում է գործողության, հետո շատ մեծ փորձառություն կա միջին արևելքում, Իրաքում, Սիրիայում, Թուրքիայում, այդ հակասությունների, պատերազմների մեր մոտ հարավային Կովկասում նույնպես շատ մեծ ցավոքսը փորձում են պատերազմների ունենալ, գիտեք 30 տարի Ադրբեջանի թագավորության մեջ են ու ոչ մի կերպ չեն կարողանում կանոնացնել թագավորություն։ Եթե 30 տարի մենք հաղթանակացի դերում ենք, հիմա նույնպես մի 30 տարի իրար հաղթանակացի դերում կարող լինեն, ու հետո 30 տարի հետո էլի մենք որոշենք ռևանշ վերցնել, այսինքն դա շատ կարևորում եմ գրասիկով ես զինը, որ ռևանշիզմը պետք է դուամ դատարսնել ռևանշիզմի զգացողությունը, այդ ռևանշիզմը մենք պարտվել ենք, պետք է սենց անք հետ բերել, նրանք պարտվել են, հետո նրանք են որոշում, որ արդեն իրանք պետք է հետ բերել։ Մենք ավելի շատ ինչի զինը սկսեց եվրոպական մտածելակերպից, որովհետև Եվրոպան գիտեն,
տեսավ համաշխարհային երկու պատերազմ տեսավ։ Տեսավ Գերմանիան ինչ արեց։ Գերմանիան ֆաշիզմ ունեցավ։ Գերմանիան ողջ աշխարհին դեմ պայքարեց։ Գերմանիան գենոցիդ իրականացրեց հրեա ժողովի։ Բայց այսօր Գերմանիան լինելով քաղաքական բնորան նման բաներ իրականացրեց, բայց այսօր Գերմանիա նույն Ֆրանսիան, որ զավթել է, նույն Անգլիան, Անտատրան բարոցում էին, Անգլիան, Գերմանիան ներող են բարոցում, քարդ են պրեն, որ հողին էին հավասարացել, իրանք իրանք համարգործացեցին վերջով, իվերջով նույնիսկ է թշնամանդ է դես չկա, հիմա Եվրոպայի ժողովրդում չտենց նման թշնամանդ չկա, որտեղ իրանք իսկապես հաղթահարեցին ֆաշիզմը, իսկապես զրճացին, որ դա վատ բան է, որ իրանք վատ բան ունակը, իսկապես անկեցը շատ կարևոր է հաղթահարելու համար, թե չէ ուրիշ ձեր չի ստացի հաղթահարել, դրան նպաստում նաև և պատավորականները, մեր մոտ ինչու նախանձիր, ես ինչ եմ զինեին զավելում և ոչ ասել ուրիշ մենք, որտեղ մեր մոտ մտավորականությունը ցավոք սրտի, ավելի շատ ռևանշիզմ է քարոզում մտավորականությունը, ցավոք սրտի ոչ մի դիզականություն է քարոզում, որ կարելի է շատ վաղուց դադարեցնել այս հարմարավետությունը, շատ վաղուց վարժել, սենց դժվարությունները, սենց շրջապատման մեջ մենք չենք ապրի, մեկնատեսությունը նորմալ դրել ես, որ զինանացման, եթե հնարավորություն չունի, գնացեք, դուք եք տեսեք այդ դեպքը, տուրիստին ասեք եւ այլն, շատ հետաքրքիր միանգամից դա ձեզ դուք ասեցիք, իսկ ինչ արժի ոսը։ Այսինքն տեսեք, մենք ինչքան կախված ենք այդ ինչ արժից, որովհետեւ մենք շրջապատման մեջ ենք, մենք տնտեսապես չենք կարող զարգանալ, տնտեսապես չենք կարող հարստանալ, որպեսզի մենք կարողանանք մեր հնարավորությունները մեծացնել, մեր հնարավորությունը գնալ արտասահման, տեսնել Ֆրանսիան, Եվրոպան, մյուս երկրները, տեսնել միջինակը, Հարաբջան եւ այսինքն սա մտածելակերպ զարգացնող բան է շատ։ Բայց որտեղ գնալ նշեցիք այդ բալիշերի բանով, ինձ թվում է մեր այդ հալկամարտ տողերի հետ, օրինակ Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, պատմությունը ցույց է տալիս, որ ինչքան են, որ ասենք հայերն են որոշակի ներդրում ունեցել, ոչ որ առաջին քայլը է, պատմությունը ցույց է տվել, որ այդ բարդա, այսինքն ինչքան մենք առաջին քայլը արել ենք, ինքան իրանք մեր բռնապետական տարածքների զովթում են արել, ինձ թվում է այդ բարիշելը հենց տվյալ երկրի հետ, ուղղակի անհնարին։ Ես ինչ է ասում, ինչ է կարծում, որովհետև մեր դժվարությունը նրանում չի, որ դες դժվարությունը ունի։ Մեր դժվարությունը նրանն է, որ պատմությունը մեր մոտ կեց։ Մեր դժվարությունը նրանն է, որ իրան ցույց չեն տալիս հակառակ մասը, կողմը։ Մեր դժվարությունը նրանն է, որ մեր մտավորականությունը չի անալիզանում, ինչի համար է, ոնց է դա։ Շատ քիչ է հավանական։ Ձեզ կեց ինֆորմացիա է դեռ որ շատ, որտեղ մարդիկ լինի հայ, լինի թուր, լինի ֆրանսացի, իրանք միանման են մտածում։ Այնպես չի, որ դու ֆրանսացուն կարողապես ինտեգրալ չնշանակես ձեզ։ Այնպես չի, որ ֆրանսացին լինելով քրիստոնյա հավատացյալ ասել է, որ դու ուսերես սատար։ Դա շատ խորքային պատմություններ են։ Մենք եթե խորանանք այդ խորքային պատմությունների մեջ, եթե մի հատ այն կողմից նայեն, իրանք ինչպես են ընկալ, ենք հասկանում, որ բոլորը իրար հավասարակշռում են, եւ այս դժվարությունը բոլորը իրանց արժանգում են, իրանք միաձուլման չի գնում, ապելությունը թշնամանքը միշտ երկրոմանիա է, երբեք են, հանկարծ չմտածեք, որ միաձուլմանիա է, երբեք, երբ որ մենք շարքում ենք մենցից են տալ, որ իրանց են տալ, վերադառնանք, երբ Թուրքիայի ժամանակ, նույնիսկ մենք բաներ ունենք, թուրքական պատանեկում դեպուտատներ ունենք մենք, բայց այն ժամանակ էլ գիտեք ոնց է եղել, ամեն ինչը ոնց շուռ եկավ, նույն Գրիգոր Զովրապը վարժան, նրանք բաներ են, պատանեկությունները էին, թուրքական բանը, ոնց է դրոշում, ազգային ժողով ասում պայմանականը իրանց, այնտեղ, իսկ հետագայում դա հրահրվեց ուրիշ բան, ասենք Թուրքիան շատ ծանր վիճակի մեջ էր, դինելով հսկայանի վերը, շատ ծանր վիճակի մեջ էր, ով հասնում է մեծ երկրներ, գերդերությունները, Ռուսաստանը, Ռուսաստանը հենց առաջին համաշխարհային պատերազմի մեջ կեսից դուրս եկա, որտեղ ընդ հեղափոխ են Անգլիան, Գերմանիան, այսինքն նրանք նայում են ոշորտելու մասին այդ մարմինը թուրքական։ Ու այնտեղ օգտագործել նույն Ռուսաստանը օգտագործել հայկական գործոնը, որպեսզի մասնակցի Թուրքիան։ Նույն Անգլիան կամ Ամերիկան օգտագործում են հայկական գործոնը, որպեսզի
մասնատետ դուքել, բայց դա ինքնանապատակ չէ դուքել մասնատման, դա քաղաքական խաղեր, որը հայերը չհասկացան, զոհերացին են խաղեր, որ մի անգամից Թուրքիան կփոխի դրդապը ռուսական, այսպես ասած, կնգերանը, ոնց որ հիմա անգերացավ Թուրքիան և Ռուսաստանը, բարի կմնան են, դատակ առաջ ոչի բանի։ Դրա համար մեզ նամանալ փոքր ազգերի ժողովներ շատ ձերտապե, որ խաղացումը ձերտապես, որովհետև մեծ երկրներ խաղերը մենք շահել բան չունենք, մենք կդինայինք ոնց չգործենք։ Պես Քուրդիստանը ինչքան փորձանքներից անցան քրդերը, հսկայական փորձանքներից են անցել դրանք էլ, ու եկել են եզրակացության, ես պատահաբարության հրագրեց ինեն, եկել են եզրակացության, որ իրար հետ պտի լինեն, պիտի համարոգվացեն, պիտի համուժեն։ Եվ այստեղ արդեն ծնում է մի նախադասություն, չեմ հիշում ով է հեղինակը, որ ասում է, որ իրար ճանաչենք, էլ չենք կռվի։ Որ իրար ճանաչենք, էլ չենք կռվի։ Հիմա մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է, ես շատ ուզում եմ Քրդստանի մասին կգրեմ շատ երկար հոդվածի տեսքով, և կուզեմ դա տպագրվի իմ ուսումնասիրությունը այդ տարածաշրջանի վրա, և այնպես անել, որ մեր երկու երկրները իրար հետ համագործակցեն, իրար հետ գնան և գան, որովհետև քիչ թե շատ նույն ճակատագրին արժանացած ժողովուրդներն ենք։ Ստեղ ինչի եմ ես խոսեցի նաև Ֆրանսիայի վրա, որտև հիմիկվա մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է, այն ամենաֆունդամենտալ, ամենա, որ մենք պետք է այդ անենք, որտև մեր ինչ էլ անենք, դա արժեք չի ունենա, եթե մենք այս տարածաշրջանը խաղաղության չապահով ենք։ Իմ այդ դա նայեք, պատերազմի ես նաև ինձ եմ համարում մեղավոր, որ մենք պատերազմեցինք, որովհետև ես ժամանակին այստեղ չեմ եղել, ժամանակին կարող է ինչ-որ որպես ազգությամբ ուրիշ էթնի կարողանայ է տոլերանսը իմ գրքերով կամ խոսելով դասախոսություններ եւ այլ մտցնել, ես համարում եմ ես ինքս ինձ պարտված, ես ինքս պարտվել եմ, ես պարտվել եմ, դրա բանը պետք է կրեմ իմ վրա, բայց ինչպես անեմ, որ այլևս դա տեղի չունենա մեր նոր սերնդի, ես արդեն պետք է մտածողություն ձևավորվի։ Ինչի բերեցի ես այդ օրինակը Ֆրանսիայի, որ այդ զարկերակը, որ ստեղծվել է 18-րդ դարում, այդ դրանով թեկուզ և դրանից հետո պատերազմել է առաջին, ոնց որ Հովանես ասեց, առաջին համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմ, էլի միջ պատերազմ էր և այն, բայց համենայն դեպս այդ մտածողությունը, քանի որ ֆունդամենտալ ձևավորված էր, ինքը ամեն կերպ գնաց դեպի ալաղեզոն, ոնց որ ասում են, դեպի ճշմարտության, դեպի հենց այնպես չի գնացել, մեր մոտ չկա, մեր մոտ շատ բաց տարած կա, և նորից մի հատ նախադասություն կասեմ, որ շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, այդ Վոլտերնը, ոնց որ ասեցի, իրվոք քյուլտիվ է, ուզում եմ վերադառնամ դեպի սրան, ուզում եմ բացեմ փակագը գծերը, մի կողմ թողնենք մետաֆիզիկ խնդիրները, և հենց հիմա ինչով մենք կարող ենք օգտակար լինել, որպեսի աշխարհը փոխենք, մեր աշխարհը փոխենք։ Այդ նախադասությունը բանալի նախադասությունը մտածողության, թողենք մետաֆիզիկ խնդիրները, հենց հիմա ինչ անենք, որ փոխենք աշխարհը, մենք մեր չափով, սա շատ կարևոր է։ Եվ ինչպես անենք, որ դուրս գանք, գնանք տեսնենք մեր հարևաններին, գնանք կոնկրետ տեսնենք մեր հարևաններին։ Չէ, որ դիվանագիտությունը ձևավորումը նաև հենց այդ միջոցով, երբ որ մենք սկսում ենք իրար հետ շփվել, դիվանագիտությունը այսօր կոնկրետ թշնամացած ազգերի մեջ բանա տալի այդ հարաբերություններ է ստեղծում, ինչի համար, որ մենք սկսում ենք արդեն շփվել, գնալ տեսնել, իրար ճանաչել, զգալ, այդ ատելությունը նաև վերաբերում է իրար ճանաչելով, շատ կարևոր է։ Եվ ինչքան էլ ես խոսեմ գրողներից, չգիտեմ, տարբեր փիլիսոփաներից եւ այն, իմ հիմնական խնդիրը այսօր բարով Հայաստանում լինելու, որտեղ ես այստեղ եմ ապրում, այստեղ եմ ուզում ապրել, եւ կուզեի իմանայեք դուք Քրդստանում ինչքան մարդիկ կան, որ գնում են դրսերը, հետո հետ են գալիս իրանց երկիրը, իրանք սիրում են իրանց հողնու ջուրը, սիրում են, ու ես կոմֆորտը չունեն, լույսը գնում է 6 ժամ, ես չեմ կարողանում թեյնիկ միացնեմ, ասենք հեչ
բան կա, հա, անհարմարություններ են, բայց սիրում են իրանց տարած, սիրում են իրանց երկիրը, ուզում են զարգացնեն, այդ շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, որ գնացեք, տես, ես հետ եմ եկել համնային դեպս, ես կարող եմ վստահորեն ասել, որ ու ապրել եմ աշխարհի ամենասիրուն քաղաքում, կներեք էլի, 30 տարի, աշխարհի ամենասիրուն քաղաքում եմ ապրել, և որոշել եմ հետ վերադառնալ։ Հիմա աշխատում եմ Քրդստանում, սա բոլոր արձակուրդները ես անցկացնում եմ Հայաստանում, կարող եք դուք վկայությունը տալ, որին բոլոր արձակուրդները գոնե տուն գնամ այնտեղ, գայացեմ Հայաստան, այստեղ գործ կա անելու, այնտեղ չկա, այնտեղ ոչ թե չկա, ոնց որ, հա, արված է, արված է, խաղաղության, ոնց ասեմ, Եվրոպան գնումա ոչ միայն իր տարածքում այդ խաղաղություն ապահովել, այլ նաև ներդնումա ուրիշ երկրներում, որպեսզի խաղաղություն ապահովի բանը, այդ արդյունքում ես աշխատում եմ Քրդստանում, Հայաստանի կողմից չէ, կուզեի Հայաստանի կողմից աշխատեի։ Իսկ եվ գնալ գալով ա, այդ գնալ գալով ա, այդ իրար ճանանչելով ա, ինչքան է ես հիմա խոսեմ Քրդստանից, լիկ-լիկ շատ, շատ, շատ բաներ կարող եմ պատմել, մանրամասը և այլն, բայց այդ ոնց որ մեկը նստած ձեզ պատմում ա այդ երկրից, բայց երբ որ դուք ինքներդ եք գնում ձեր աչքով տեսնում, սկսում եք հետաքրքրվել այդ ազգով, դուք ինքներդ եք բացահայտում ինչ-որ բաներ, սկսում եք ավելի ուրիշ ձև մտածել, ուզում եք ձեր մոտ է լինի այդ խաղաղությունը, ուզում եք այլևս չատեք, այդ ոնց ա Քուրդը չի ատում, գենոցիդված, գենոցիդը իրենց հեռու չի, 88-ը թվին, այս վերջի գենոցիդն էր, մնացած ժամանակներում պատերազմ էր, պատերազմում էին, այս վերջին էլ Դայեշի դեմ էին պատերազմում, այս վերջերս։ Ինչի բերեցի Թեմուրի օրինակը, ինքը որ ինքի իզուր չեմ բերել, ինքը որպես վրեժ չի տեսնում այդ, հենց իսկապես, եթե մենք խոսենք կոնկրետ օրինակներից, որ էլ մենք չենք ուզում այսպիսի դեպքեր լինեն, այդ վրեժ վերանում։